Բան Այվազյան, տեսեք։ Հիմա ես դուք եղել եք գազամատակարարման համակարգի ուսումնասիրման հանձնաժողովի նախագահ։ Եվ այդ հանձնաժողովի զեկույցում օրինակ կան կոնկրետ փաստեր կորուստների վերաբերյալ։ Որտեղ կա կոնկրետ հանձնարարական, որ բնական գազի գործող սակագնի համար պետք է կատարել տեխնոլոգիական անխուսափելի կորուստների նոր հաշվարկ։ Մյուս ձևակերպման մեջ ասվում է, որ այս դեպքում նկարագրվում է կարգավարը ուղղակի շահագրգռված է համակարգում բարձր կորուստների արձանագրմամբ։ Հիմա դուք ասում եք դե ժամանակ անցել, հլը մի հատ կհարցնենք կառավարությանը, տենանք պակատասխանը տա ի՞նչ ա արել։ Էդ ամեն ինչը լավ ա, եթե հաշվի չառնենք, որ այս կորուստները տարեկան մոտավորապես 22 միլիոն դոլարի գազի մասին ա, ձեր իսկ հանձնաժողովի ներկայացված բանով, տվյալներով։ Այսինքն ամեն տարի 22 միլիոն դոլարի գազ կորչում ա, և դուք եք խոստովանել, որ այդ կորուստների չափը պետք է հաստատված չափերը առնվազն վերանայման կարիք ունեն։ Հիմա սենց մի տարի, սենց մի տարի, սենց այդ կորուստները գնում են, ու մենք հենց սպասում ենք կառավարությունը գրա, որ ինչ պդի։ Հիմա ասածն է նա, որ նաև այս տրամաբանությունը ցույց է տալիս, որ եթե այս կորուստները կան եւ էլեկտրաէներգիա եւ գազի ոլորտում, նշանակում է ինչ որ մարդիկ շահագրգիռ են այդ կորուստներով, որտեղ հարևան երկրում օրինակ կորուստները նաև ձեր զեկույցի համաձայն Ուկրաինայում եւ Վրաստանում կրկնակի համարյա քիչ են, այդ նույն ձեր գրած թվերի համաձայն։ Հաջորդը, ես ուզում եմ էլի ձեր ուշադրությունը հրավիրեմ այդ փաստի վրա։ Հայաստանի էներգետիկ ցանցերը արտադրողներին պարտքա, օրինակ պարտքա Հայաստանի ատոմային էլեկտրակայանին, Հայաստանի պետական սեփականություն հանդիսացող Երևան ջեկին եւ Հրազդանի 5-րդ բլոկին եւ Հրազդանի ջեկին։ Հիմա Հայաստան հայկական ատոմային էլեկտրակայանի պարտքերը կուտակվում է, իսկ Հրազդանի ջեկի պարտքերը զրո են։ Սա ի՞նչ իրավիճակ է, ո՞նց կարա սենց բանը լինի։ Այսինքն ստեղ ի՞նչ ռիսկ կա։ Սա կոռուպցիոն հարց է, սա քաղաքական հարց է, սա չգիտեմ ի՞նչ հարց է, թե սա զուտ ուրիշ ոլորտի հարց է։ Ի վերջո ո՞նց կարելի է այսպիսի բաներ թույլ տալ, և ո՞նց ասա տեղի ունեցել, և որևէ մեկը սրա համար ի վերջո պետք է պարզաբանում տա։ Բարոյան, առաջին հարցի վերաբերյալ ձեզ ասեմ, որ ճիշտ է, հանձնաժողովի նախագահ եմ, գազամատակարարման ուսումնասիրող եղել, բայց հանձնաժողովի նախագահ իրավասությունը եղել է համակարգել աշխատողը, հավասարազոր իրավունք ունի ցանկացած պատգամավոր և ցանկացած հանձնաժողովի անդամ, և ոչ անդամ, նաև պատգամավոր։ Ես ձեզ հանրությանը ձեզ ներկայացրել եմ, այն իրավասությունը, ինչ որ ես ունեմ, այդ իրավասությունը դուք ունեք, կարող եք նույն ձևի այդ ինչի մասին, որ խոսում եք, պարզաբանում տաք։ Ես ձեզ ասում եմ այն ինչը, ինչը իմ իրավասության շրջանակներում է, և ես հիմա խնդրել եմ պահանջել, որպեսզի դա ներկայացնեն այդ փաստաթղթերը, այդ փաստաթղթերն եմ ձեզ ուղարկում։ Ես որ հավասար դաշտի վրա ենք գտնվում դրա հետ կապված, որ ասում եք ինչ է կարելի, ինչ չէ կարելի։ Միասնական մենք փորձում ենք անենք, համենայնպես սա մենք բացահայտել ենք։ Ինչ վերաբերվում է տեխնոլոգիական անխուսափելի կորուստները, մենք եթե չեմ սխալվում, 3-2 դա փոխադրման վրա է, 2-1, չէ, 3-15, 3-15 և 2-22, խոսքը դրանց մասին է գնում, գազամատակարարման համակարգում տեղափոխման ժամանակ 3-15-ը փոխադրման ժամանակ հատվածում է, 2-22-ը դա գազամատակարարման փոխադրողից արդեն բանի բաշխման ժամանակ հատվածում է կայանում։ Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ մեր հարևան երկրում այնպես չի, որ դրանից ցածր է։ Կարող եք ինձ չհավատալ, նորից եմ կրկնում ձեզ, կարող եք հարցնել, բայց որ մեր մոտ նորմատիվային բազայով հստակ մենք ֆիքսել ենք, որ 3-15-ը և 2-22-ը դա նորմատիվային դրույթներով հաստատված չի, մենք որ ինչը բարձրացել ենք անխուսափելի կորուստը, դա փաստ է, բայց բացի դրանից նաև մենք ֆիքսել ենք դրա հետ կապված, որ տեղի է ունեցել համապատասխան ինչ-որ մարմինների մեջ ստուգումներ իրականացնող կամ համարձակ չափումներ իրականացնող անալիտիկ ինչ-որ մի կազմակերպություն, որը
իր հաշվարկների մեջ ստացել է ավելի բարձր տեխնոլոգիական կորուստների չափ։ Մենք կարող ենք այդ հարցադրումը նորից նույն ձևի կբարձրացնենք եւ ձեր դատին կներկայացնենք։ Հիմա այս հարցադրումը ինչին է վերաբերում կներեք, որ ասեցիք, այո, ուստեղ իրականում ես քննի տեսնում եմ։ Ես պարոն Նազարյանի որ դուք տվեցիք, պարոն Նազարյանը բարձրաձայն էս, բայց կիսատ ասեց, որ ցավոք սրտի ես էլ մտա այն նույն փուլը, ինչը մտա պարոն Նազարյանը, այսինքն մենք քննարկում ենք ռեալ իրավիճակը, ոչ թե մենք քննարկում ենք ծրագիրը։ Նախկինում դեռ հիմա էլ գոյություն ունի պարոն Նազարյանը, եթե չեմ սխալվում, հատուկ հաշիվ, ճիշտ է։ Չգիտես ինչու այդ հատուկ հաշիվը սկսել են խախտել։ Ինչ էր դա վերաբերում, ինչին էր դրա վերաբերում, այսինքն նախկինում ոնց էր աշխատում, հիմա չգիտեմ ինչի է խախտվել և ինչ պատժամիջոց է պետք։ Եթե պետք է, եկեք միասնական մեկ օրեստրական նախաձեռնություն անենք ու դնենք պատժենք։ Այն ժամանակ էլեկտրոէներգիան երբ վաճառվում էր, էլեկտրոէներգիայից ստացված գումարները գալիս նստում էին հատուկ հաշիվ։ Եվ այդ հատուկ հաշվից ինքը մարում էր մատակարար կազմակերպությունների առաջնահերթության հիմնարկով, հատուկ մարում էր տվյալ կազմակերպությունների պարտ գումարները, նոր մնացած ինքը ձևակերպում։ Դա արդեն ես չեմ կարող ասել, թե դա ֆինանսական ինչ մեխանիզմի առկայության պարագայում է եղել, որ ինքը սկսել է մարել ըստ իր ծախսերի։ Եթե անհրաժեշտություն կա, իսկ ես գտնում եմ, որ արդեն անհրաժեշտությունը կա, պարոն Նազարյան, շատ լավ կլինի, որ մենք դա կիրարկենք, դնենք ավելի խիստ պատիժներ, որտեղ իմ գործընկերները շատ ավելի ճիշտ են ասում, եթե մատակարարը, եթե սպառողը ինքը վճարել է էլեկտրոէներգիայի գումարը և տնտեսվարող, այսինքն այդ իրականացնողը, բաշխի ցանցի ներկայացուցիչը ըստ կամայականության է ծախսում, դա կոչվում է ֆինանսական խախտում, որը պետք է պատժվի։ Միանշանակորեն կիսում եմ, եթե անհրաժեշտություն կա, եկեք միասնական նորից նստենք, եթե այդ հատուկ հաշվի համար այլ մեխանիզմներ չի գործում, եկեք մենք օրեստրական կարգավորում տանք իր բոլոր պատճի, բոլոր պատխանիցներով, որովհետև ինքը իրավունք չունի, ես հոսանքը տվել եմ, արդադրել տվել եմ, և ինքը իր կամայականությունների իր վատ տնտեսվարման արդյունքում ինքը ինձ մտցնում է ֆինանսական ծանր վիճակի, ես կարող եմ գնամ սննկացնում, դրան ուրիշ գնահատական ես չեմ կարող տալ, բայց մեխանիզմը որպես այդպիսին ազգային ժողովը ստեղծել է, մեխանիզմը կառավարող համակարգը ստեղծել է, պարոն Փաշինյան, ես պատրաստ եմ ձեր առաջարկությունը լսելու դրա հետ կապված համար, Նիկոլ Փաշինյան։ Պարոն Ալվազյան, այս դահլիճում արդեն երկրորդ դեպքն է, երբ որ ես ձեզ հարց եմ տալիս ձեր ներկայացրած զեկույցից մեջբերում անելով, ու դուք այդ ամբյոնից հերքում եք իմ մեջբերումը ձեր զեկույցից, հիմա ասեմ, ես դուք նոր ասցիք, որ փոխադրման կորուստը սահմանված է 3-2%, ճիշտ է, 3.15, պարոն, հա 3.15, հա 3.15, դե զամար 0.5-ը ոչինչ, ոչ մեր առաջ 3.15, հիմա մեջբերում եմ զեկույցից, առաջի մեջբերում եմ Վրաստանի էներգետիկայի նախարարի հրամանի համաձայն 2012 թվականին փոխադրման համակարգում բնական գազի կորուստները պետք է կազմեին սպառման ծավալի 0.8%-ը։ Այսինքն Հայաստանում այս կոմպոնենտը 4 անգամ ավելի մեծ կորուստ է սահմանված։ Այս ձեր զեկույցից է մեջբերում։ Էջն էլ ասեմ, 59 էջ, 3-րդ պարբերություն։ Շնորհակալություն։ Ուրեմն ես ձեզ խնդրում եմ, որ կարդում եք, կարդացեք ամբողջապես ու հասկացեք, նորից նույն բանն եմ ասում, երկրորդ անգամը դուք ինձ ասում եք, չեք հասկանում, ուրեմն խոսքի վերաբերում փոխադրվող, որը գնում է Երևան Կաբանը, տրանզիտ գազի մասին է գնում խոսակցությունը, և էներգետիկայի նախարարը չի կարող սահմանել, որպես կանոն ձեզ ձևել եմ ասում, սահմանում է իրացման նորից հանրային ծառայությունների կարգավորող մարմինը, և ներքին փոխադրողների համար իրացման կազմը 5%, դե հիմա ես ձեզ էլ եմ ասում, դե որ կարդում եք, իմացեք ինչի մասին է կազմում, մի անգամ ինձ մի կը պահանարեք վերաբեր, նորից եմ կրկնում, քանի որ տրանզիտ երկիր է Վրաստանը, էներգետիկայի նախարարը սահմանել է Հայաստան մտնող գազատարի հետ կապված խնդիրը, իրենց մոտ հանրային և էներգետիկայի նախարարը չի կարող սահմանել, նորից եմ կրկնում, հանրային ծառայություններ կակ, հիմա լսիք, ես ձեզ ուշադրի լսում էի, պարոն Փաշինյան, բարևեք ինձ լսեք, բանձ ես մեզ երկրորդ անգամը, ես ձեզ ասում երկրորդ անգամը բանը կանում, ես ձեզ բացատրում եմ, սիրելի գործընկերներ, երկու ծոս կարող է պատահի էներգետիկայի մեր նախարարին արի խնդրենք, մենք ստեղ ցավովս գնանք ծնկա չորս, ես ընդնեմ թեմա, ասեմ 0.1 սահմանի կորուստը, հետո տեսնեմ ոնց է սահմանում, ես պարոն Փաշինյան, ուրեմն սա գրել ենք մենք 12 հոգով, մեկ նորից երկրորդ եմ, նայեք թույլ տվեք ասեմ, այն գերջան, լսի, եղբա ջան, լսի,
Երկրորդը էներգետիկ հանձնաժողովը նա հաստատող էներգետիկայի նախարարը չի կարող հաշվարկային մեծությունը որ փաստացի կորուստներով լինի ինքը հրաման տա եթե ինքը հրաման տվեց մնացած փոխհատուցում ինքը պետք է իրականացնի ես էլ ձեզ ասում եմ իմ ունեցած տեղեկատվությամբ կարող եք մենք միասին գնանք իրար հետ կարող ես բանանեմ ներերգություն քնտրեմ Վրաստանում տեղափոխման ծախսերը եթե չեմ սխալվում 4.5%-ը 5%-ի չափ է կարող ենք գնալ մենք նայենք պարոն Մանուկյան դուք էլ կող կնեք ասեք խոսքը դրան է վերաբերվում խոսքը վերաբերում է տեղ էներգետիկայի նախարարը չի կարող հաստատել իսկ դա պարոն Փաշինյան ինչ որ ասում եք չունեն հաստատված նորմատիվ մենք ինչը գրել ենք ես նորից պնդում եմ 5-3 ու 15%-ը հաստատված նորմատիվ նմանատիպ որը որ կա չկա պարոն Այվազյան եթե պատասխանել եք հաջորդ հարց